Ինչի՞ չի կարելի նույն կերպ լինել բանի պետական պաշտոնյա։ Ինչի՞ չի կարելի նույն կերպ լինել քննիչ, ինչի՞ նույն կերպ չի կարելի լինել դատավոր, ինչի՞ նույն կերպ չի կարելի լինել դատախազ, ինչի՞ նույն կերպ չի կարելի լինել օպեր լիազոր։ Ցանկացած բան, ինչի՞ նույն կերպ չի կարելի, ով կարա բացատրի ինչի, եթե կարելի է վարորդ լինել, չիմանալով մեքենա քշել, ինչի՞ չի կարելի լինել կառավարիչ չիմանալով կառավարել։ Ինչի՞, ինչի՞։ Եթե դա հանրության մեջ կոնսենսուս է, որ կարելի է տենց, ինչ տարբերություն, ինչ մեքենա ես վարում։ Եվ մենք պետք է խոստովանենք, 7 տարվա մեջ ով վեր ա կենում առավոտից իրիկուն ասում է, այս կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում։ Հա, կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում, որովհետև երկրում կադրային ճգնաժամ է, մարդկային ռեսուրսի ճգնաժամ է, հարգելի գործընկերներ։ Իսկ գիտեք ինչի է ճգնաժամ։ Որովհետև մի երկրում, որտեղ բնակավայրերի 70 եւ ավել տոկոսում մանկապարտեզ չկա, երբ որ դպրոցների 70 եւ ավել տոկոսը կիսաավերված է ֆիզիկական եւ բովանդակային առումով, չի կարող այդտեղ լինել, չլինել կադրային սով։ Կան երկրում լավ կադրեր, նենց հա, հիմա կասեն, ինչ չորացել է մեր բանի, մեր երկրի արգանդը չորացել է, չէ, չի չորացել, ժողովուրդ ջան։ Կան լավ կադրեր, այո, կան լավ կադրեր։